Ուրեմն այդ նույն ժամանակ ռուսական ուժերը նույնիսկ փորձ են արել երկու անգամ, մեկ 1804 թվականին, մեկ 1808 թվականին Երևանը պաշարումով գրավել, որպեսզի հանձնեն, բայց այդպես էլ նրանց արդյունքի հասնել չէր հաջողվել, մանավանդ երբ մարտերը մղվում էին ամառը։ Արարատյան դաշտը իր տոթով ռուսական ռուս զինվորների համար անտանելի բաներ էին դրանք։ Անհաջող, մի խոսքով, երկու անգամ էլ անհաջողության մատնվեցին եւ միայն երկրորդ ռուս-պարսկական պատերազմի ժամանակ 1827 թվականին նոր Երևանի գրավումից հետո կարելի է ասել, որ բանը ներկա Հայաստանի ամբողջ տարածքը անցավ Ռուսաստանի տիրապետության տակ։